Սյունիքի և Վայոց ձորի մարզերում Ելք դաշինքի պատգամավորի թեկնածու Նարա Հովհաննիսյանը մարզերի ընտրողների ակտիվություն է նկատում։ Եվ Սյունիքում, և Վայքում, անկեղծ ասած, բավականին շատ տեղեկատվություն ունեին Ելքի մասին։ Ուղղակի լրատվամիջոցներից, այսպես մարդիկ արդեն գիտեն, հետաքրքրվում են քաղաքականությամբ։ Կարծես թե այո, ըստ իս, մարզերում կա քաղաքական այսպես ակտիվություն և հետաքրքրվածություն։ Ելքը ծրագրում է մարզերի բնակիչների համար բարեփոխել ենթակառուցվածքները, նախ առողջապահական և կրթական ոլորտներում։ Մեր ծրագրում, մասնավորապես կրթության ոլորտում, մենք ունենք հենց այս կետի հետ կապված, գյուղական դպրոցների հետ կապված շատ լուրջ առաջարկ։ Ուրեմն գյուղական դպրոցները ոչ միայն չեն վերացվի և չեն միացվի իրար, այսինքն համայնքների խոշորացման ծրագրերով, այլև հնարավորինս կպահպանվեն ու կփորձենք դրանք, աշխարհում ընդունված փորձ կա, համայնքային կենտրոնների վերածել։ Մարզերում սոցիալական խնդիրների լուծումը, ըստ Ելքի ներկայացուցչի, կհանգեցնի Հայաստանի համաչափ զարգացմանը, ինչին և միտված է Ելքի նախընտրական ծրագիրը։ Լիլիթ Ասլանյան, Անդրանիկ Արթենյան, Ժամը լրատվական։